մեր ամբողջ տեսության հիմքում, տեսլականի, զարգացման ծրագրերի դրված է մի գաղափար, որ մեր ամենամեծ ներուժը մեր մարդն է։ Եվ դա մեր հիմնական կապիտալն է։ Ավելին, դա ամենաուժեղ կապիտալն է։ Սփյուռքահայությանը եւ Հայաստանի Հանրապետությունում ապրող հայերին ես կմեկնաբանեի եւ կձևակերպեի, որ դա երկու մասն են մի միասնության։ Եվ եթե նկատել եք, սփյուռքահայերի իմ կոչի մեջ եղել է կոչ այն փորձը, այն ներուժը, որ մեր սփյուռքահայերը ունեն, հաջողակ օրինակները, գիտնականները, կառավարիչները, բժիշկները, մշակույթի գործիչները, ուղղակի կարողանան մեզ փոխանցեն, որտեղ այսօրվա արագ փոփոխվող եւ զարգացող աշխարհում դա չափազանց կարեւոր է, որ մեր սփյուռքահայերի վերադարձով վերջի ալիքը Երևանի մեջ, Հայաստանի մեջ սերվիսի բիզնեսի որակը որակապես փոխվել է, որակապես փոխվել է։ Ավելին, աշխատանքի նոր մշակույթ է ձևավորվել։ Այս մարդկանց մեջ օպտիմիզմը եւ լավատեսությունը դեպի վաղվա օրը շատ վարակիչ է։ Եվ մենք չափազանց շահագրգռված ենք դրանով։